Հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, Սիսյանի երկու զոհերից մեկը կին է, կրտսեր սերժանտ Հասմիկ Արզումանյան։ Այո, հայ կնոջ համար մշտապես չկա դժվար ու վտանգավոր աշխատանք ու չի լինելու։ Եվ ես ինքս էլ պատրաստ եմ հենց այս պահին մեկնել առաջնագից, բայց ոչ թե ոգևորելու զինվորներին, այլ իրապես կռվելու։ Թվում է կնոջ առաքելությունը խաղաղություն պահպանելն ու պահանջելն է։ Ոչ, մեր դեպքում բոլորս գիտենք, որ խաղաղությունը ոչ մուրում, ոչ էլ պահանջում են, խաղաղությունը պարտադրում են։ Թվում է կնոջ ձեռքը չպիտի գնա դիմացինի վրա կրակելուն, բայց ոչ, հայկինը իր տունը, ընտանիքը, երեխաներին պաշտպանելու համար հաճախ է զենք վերցնում և շատ դիպուկ է կրակում։ Ես կոչ եմ անում հայ կանանց, հայ մայրերին, հիմա առավել քան երբևէ ամուր լինել, որովհետև այո, մեր ճակատագիրն է մեր հեզությանն ու բարությանը զուգահեռել քաջությունը, սառնասրտությունը։ Մենք պետք է շարունակենք մեր երկրի պաշտպանության գործը կիսել մեր տղամարդկանց հետ, այլ ճանապարհ ուղակի չունենք։ Ոսոխը նույնն է, որին միշտ բոլոր ժամանակներում շրջանցել է քաղաքակրթությունը ու շարունակելու է շրջանցել։ Հայաստանը վերամբարձ կրունկով չի տեղափոխվելու որևէ տեղ, մեր հարևանները չեն փոխվելու։ Մենք պետք է սա մշտապես գիտակցենք ու ազատամարտերի հետ զուգահեռ տնտեսապես հզորացնենք մեր երկիրը, որովհետև այո, աշխարհը փոխվում է և մենք այս հաղթանակից հետո ուժով պիտի պարտադրենք հարևաններին հեռու մնալ Հայաստանի ու Արցախի սահմաններից։ Շատ անելիք ունենք կանայքս։ Մենք չպետք է գլխի կոր կանգնենք սևազգեստ մայրերի կողքին ու խղճահարություն տածենք։ Մենք պետք է առավել քաջ լինենք հենց այս շրջափուլում մեր պատմության։ Հարգելի գերագույն հրամանատար, խնդրում եմ հաշվի առեք խնդրանքս, զորակոչեք ինձ հենց առաջին վարկյանին, երբ իմ կարիքը լինի, եթե դա հենց այս պահն է, ուրեմն հենց այս պահին։ Զորակոչեք որպես փառանձեմ թակուհու հետևորդի, որպես այն հայ քաղաքացու, ով ճակատագրի բերումով երկրին զավակ չի տվել ու անչափելի պարտք ունի ու պարտականություններ այս երկրի հանդեպ։ Ավելի քան վստահ եմ, որ ազատամարտիկ հայրս հիմա ժպտում է երկնքից, ժպտում են նաև մյուս ազատամարտիկները։ Կեց է Հայաստանի Հանրապետությունը, կեց է Արցախ աշխարը ու հաղթելու ենք։